որ այդ տեղեկությունի այդ պաստորեն մեկ օր առաջ, երբ չեմ սխալվում, ոնց քոչերեն հայտարարել էր, որ կարծես դեմ է, որպեսզի ոստիկանական համակարգի գլխավորի քաղաքացիական անձ քննարկման ժամանակ եւ ասել էր, որ ճիշտ կլինի ոստիկանության համակարգից մեկը գլխավորի հետագայում ոստիկանությունը, մինչդեռ իշխանությունները հակված են, գիտենք, որ ոչ քաղաքացիական անձին գլխավորեն այդու ոստիկանությունը առածել։ Որն է ի վերջո պատճառը։ Ստայմ դուք ինչ չեք հարցնում, չէ՞, որ ես որոնք քոչերանի ասացները մեկնաբանել։ Չէ, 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 աշխատանքից ազատման պատճառը որն է։ Գրել է դիմում, խնդրել է իրեն ազատել աշխատանքից, ինչի՞ է կարող։ Ինչ հիմքով, չի ասել ինչի համար է խնդրել։ Այսինքն վարչապետը չի նրան ուղիղ։ Խնդրում եմ, իրեն կարող եք դիմել այդ հարցը։ Այդ հայտարարությունն էր պատճառը ի վերջո, ինչ եք կարծում, որ դիմում գրեց, թե ի վերջո ճշտել եք ինչն է պատճառը, որ դիմում գրեցիք։ Ես չեմ ճշտ։ Վարչապետը ինքը գրել է դիմում եւ դրա հիման վրա արդեն որոշումը կայացվել է ներկայացնել նախագահային դրություն ազատման վերաբերյալ։ Պարոն Կարապետյան, տեղեկություն ունեք այդ արկահայտության համար, միգուցե վարչապետը նրան նկատողություն է արել, որից պարոն Քոչարյանը դրան այդ հայտարարությունը հաջորդել է դիմումը։ Այսինքն որևէ վարչապետի խոսակցություն չի եղել նրա հետ։ Կամերաները։ Պարոն Կարապետյան, Արա Բաբլոյանը հետաքրքիր ուշագրավ հայտարարություն արեց, թե մի հարցում է պատասխանատու, երբ ինքը աջակցել է պարոն Նիկոլ Փաշինյանին գալ իշխանություն եւ այդտեղ է խախտում թույլ տվել, եթե գտնեն իրավապահները, թող բարձրաձայնեն եւ դրա համար ինքը պատասխան կտա։ Ինքը համարում է, որ այնուամենայնիվ խախտում է թույլ տվել, դե թող պատասխանատվություն կրի իր, եթե ինքը ընդունել է, որ որևէ հարցում խախտում է թույլ տվել, լավ կլինի, որ համապատասխան պատասխանատվություն քաղաքական կամ իրավական կրի, եթե ինքը այդպես է համարում։ Իսկ օգնել է պարոն Փաշինյանին իշխանության գալ այդ մասով, ինչ կասեք։ Ինքը ասում է, որ օգնել է։ Իրեն հարցեք։ Շուրջ ջան, ես չեմ ուզում պատասխանեմ երրորդ մարդկանց հայտարարություններին։ Չեմ ուզում մեկնաբանել։ Պարոն Կարապետյան, այսօր վարչապետը գրառում արեց, որ Սիրիայում այդ համաձայնության ձեռքբերման, հա, ժամանակ հաշվի առնել նաև հայկական կողմի, այսպես ընդրանքը, որը Նիկոլ Փաշինյանը փոխանցել էր Պուտինին, կարող է մանրամասներ հայտնել ինչ-ինչ մասին է խոսքը։ Խորհրդապահական հարցեր կան այս խնդրում եւ զրույցի եւ փոխհարաբերություններում, հատկապես Սիրիայի վերաբերյալ, այդ տարը բավականին մեծ է, հնարավոր չեմ կարող պատասխանել։ Շնորհակալ եմ։ Հոկտեմբերի 27-ի մասն է նոր կառավարությունը, նոր իշխանությունը այս ուղությամբ։ Վստահ եմ, որ հայտարարությունները այդ ուղությամբ ապահովման կան։ Պարոն Կարապետյան, ի վերջո ուժայինների հրաժարականները մինչև որտեղ են հասնելու։ Շարունակվելու են էլի ուժայիններից նմանատիպ։ Պատասխանեմ ձեր հարցին։ Մեկնաբանեք, ձեր իշխանության օրոք փորձառու սպաները հրաժարականներ են տալիս եւ լքում են համակարգը։ Ոչինչ ունեք ասում։ Եթե ինքը որոշում է, որ պետք է լքի, մենք պետք է կանգնացնենք, ասենք, մի լքի, այդ փորձառու սպաները ծառայել են տարբեր նախագաների օրոք, հիմա տենց որոշում են կայացել, շատ նորմալ է, որ թարմացում է գնում, կամ եթե մարդ որոշում է կայացել հեռանալ, ինձ թվում է ոչ միշտ է, որ պետք է, չգիտեմ, հետ կանգնացնեն կամ հետ բերեն։ Բայց հենց տրամաբանական է, եթե մարդու որոշումը արդեն կայացված է։ Հենց այնպես հայրապետը վի փոխարեն ժամանական տեխնատուկա։ Չեմ կարող։ Ես տանեմ քննարկում եմ արել։ Ժամանակին ուրեմն համավար ժամկետներով կներկայացնեմ։ Ազատումը եւ վերջով դուշանբեում վերելակի հանդիպանը ինչ արել։ Ամենից հաճելի չեմ ուզում պատասխան։ Շնորհակալ։ Իսկ նորմալ է, որ ազատումն առանց պատճառի։ Ստեսին։ Իսկապես շուտ ջան։ Անիմաստը սпасել է։ Մեր միջոցառումը համարում է ավարտված։ Շատ լավ միջոցառում է, ես որ Ist da bis dahin hart geblieben?